Ոչիշխանական երյակի ձախողումից հետո վաղը նախկին գործընկերներից երկուսը հայազգային կոնգրեսն ու ժառանգությունը կրկին միասնական հարթակ դուրս կգան։ Ոչի ճակատը սկսում է փողոցային պայքարը։ Հանրապետության երկրորդ քաղաքում կայանալիք առաջին հանրահավաքին հայազգային կոնգրեսից կմասնակցեն խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը եւ Արամ Մանուկյանը։ Ժառանգությունում վերջնական որոշում դեռ չեն կայացրել, բայց չի բացառվում, որ Գյումրի ժամանի նաև կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանիսյանը։ Կլինեն նաև արտախորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչներ։ Ոչի փողոցային պայքարի մեկնարկին ակտիվիստները երկար են պատրաստվել։ Դեմ հանդես եկող ուժերին միավորած չեք անցկացնի նախաձեռնությունից Արմեն Գրիգորյանի խոսքով 5000-ից ավելի թռուցիկներ են բաժանել։ 5000-ից քանի՞ն են կողմել, քանի՞սը դեմ։ Նախ ասեմ, կողմ չի։ Ընդհանրապես կողմի բան, որ ինչ-որ մեկ ասի ես կողմ եմ ես հանրավիս, տենց բան չենք լսել, որևեցե մեկիս չենք լսել։ Արմեն Գրիգորյանի խոսքով հանրահավաքից հետո երթով կշարժվեն Գյումրու կենտրոնական փողոցներով, հյուսիսային մայրաքաղաքը պատահական չի ընտրվել։ Պայքարի մեկնարկին ակտիվիստները խոստանում են չկրկնել մյուս շարժումների սխալները։ Մեր խմբում միշտ փորձում ենք հետ գնալ նայել, հա, մնացած գործողություններում խմբերը ինչպես են աշխատել եւ որն է եղել իրանց բաստողումը, որ մենք այդ բաստողումը թույլ չտանք։ Այնպես չէ, որ իդեալական բոլոր որոշումն են, բայց դա հաշվի ենք առնում ու միշտ քննարկում ենք դա։ Սահմանադրական բարեփոխումները մերժող ուժերը վստահ են, որ նախագահականում տարբեր կուսակցությունների հետ Սերժ Սարգսյանի հանդիպումները քաղաքական կոնսենսուս չեն ստեղծել։ Վերջին հարցումները ըստ Գրիգորյանի ցույց են տալիս, որ բնակչության կեսից ավելին դեմ է առաջարկվող փոփոխություններին, փորձելու են հանրահավաքների միջոցով տապալել գործընթացը։ Եթե դա ստացվի, չեն բացառում, որ իշխանապողության պահանջ կդնեն։ Եթե ինքը հրաժարվեց սահմանադրական փոփոխություններից, ապա նոր պահանջներ են ձևավորվել։ Ես համոզված եմ, նման բան հնարավոր չի հրաժարվել, ու մարդիկ չասեն, մենք նոր պահանջներ ունենք ու նոր, ասենք, կարող են նոր ընտրություններ կամ նմանատիպ ինչ-որ բան։ Ես համոզված եմ, որ դրանով չի սահմանափակվելու, նոր պահանջներ ձևավորվելու, ու նենց չի, որ ասենք, դու կարող ես ասել այդ մարդկանց գնացեք տուն, հա։ Վաղվա հանրահավաքի ընթացքում ոչ ասող ուժերը կհայտարարեն նաև հաջորդ Երևանյան հանրահավաքի օրը։ Ցույցից հետո նստածույց անցկացնելու հնարավորությունը չեն բացառում։